Օրերս տեղեկացրել էինք, որ Նորք-Մարաշ ինֆեկցիոն հիվանդանոցում երկկողմանի թոքաբորբից մահացած կնոջ մատից անհետացել ամուսնական մատանին։ Այս մասին մեզ հայտնել մահացած կնոջ աղջիկը Նազելի Բուռնազյանը։ Կնոջ ինֆեկցիոն հիվանդանոցային տեղափոխել հունիսի 4-ին երկկողմանի թոքաբորբով։ Հիվանդանոցի շենքից դուրս եկանք, Նորք-Մարաշից անմիջապես Բաքու, նայեցի իրերի մեջ չկար, ոչ մատանին կար, ոչ ականջողը կար։ Գնացի դա հերձարան, դա հերձարանում իստվեցին մամայի ականջողները, բայց մատանին չկար։ Ես անընդհատ հա գնում էի անընդ մեջ տնօրինության մոտ, ասում էի, խնդրում կամերաները հետ տանք, նայենք էլի ինչա կատարվել, ո՞նց հա այս դեպքը տեղի ունեցել էլի։ Բայց տնօրինությունը չեն կարող, քանի որ ընդամենը 5 օրվա բան է, զապիս է պահում մեզ մոտ։ Ես ասի լավ, դե եթե դուք այս հարցին լուսում չեք տալի, ես ամենավատ, ամենածայրահեղ քայլերին դիմելու եմ։ Նա հայտնեց, որ դիմել է ոստիկանություն, քանի որ գողության մեջ կասկածում է բուժհաստատության աշխատակիցներին։ Հա, նաև որ ես ոստիկանությունը դիմեցի թեմատանի համար, ճիշտ ասած ես բժիշկների վրա հայել եմ կասկածում, որ մամային նորմալ չեն նայել, ուշադրություն չեն դարձրել։ Ես ոստիկանություն եմ դիմել այդ իսկ հարցով։ Նա տեղեկացրեց, կասկածներ ունի, որ հաստատությունում իր մորը լավ չեն վերաբերվել, ուշադիր չեն եղել։ Լուսինե Մարտոյան, Գրիգոր Անդրեասյան, Մեդմեդիա լրատվական։